Այսօր մի շարք լրատվամիջոցներ տեղեկություն էին տարածել, որի համաձայն Արցախի նախկին երեք նախագահները անարգել լքել են հանրապետության տարածքը Լաչինի միջանցքով ու տեղափոխվել Հայաստան։ Թեմայի շուրջ կզրուցենք Արտյոմ Երկանյանի հետ։ Արտյոմ, նախ ճշտ ենք, արդյոք այս տեղեկությունները համապատասխանում են իրականությանը։ Ցերեկը այսօր ռուսաստանյան պետական 10 լրատվական գործակալությունը վկայակոչելով Ստեփանակերտում իր ունեցած հավաստի աղբյուրները տեղեկություն է տարածել, որի համաձայն երեք նախկին նախագահները Արկադի Ղուկասյան, Բաքո Սահակյանը եւ Արայիկ Հարությունյանը չեն լքել Արցախի տարածքը եւ որ նրանց ճակատագրի մասին բանակցությունները ադրբեջանական կողմի հետ դեռևս շարունակվում են։ Նշեմ, որ երեք նախկին նախագահների անունը կար ադրբեջանական այսպես կոչված սև ցուցակի նախնական տարբերակում, որը հրապարակվել էր, ու ոչ ամբողջովին, բայց տեղեկություն կար, որ այդ անցած տարի ձևավորած այդ ցուցակում նրանց անունները կային։ Այժմ ինչ որ մի նոր ցուցակ է շրջանառվում, որտեղ ոնց հասկանում եմ ավելի քիչ անուններ են։ Համենայն դեպս բրիտանական Reuters գործակալությունը վկայակոչելով արդեն ադրբեջանական արտաքին քաղաքական գերատեսչությունում իր ունեցած նույնպես հավաստի աղբյուրները խոսում է այն մասին, որ վերջնական այդ սև ցուցակում մոտ 200 անուն կա։ Անցած շաբաթ Ադրբեջանի գլխավոր դատախազ Քյամրան Ալիևը հայտարարել էր, որ հետախուզում է հայտարարվել Արայիկ Հարությունյանի, Ջալալ Հարությունյանի եւ Դավիթ Բաբայանի դեպքերում։ Ղուկասյանի եւ Բաքո Սահակյանի անունը չի հիշատակել։ Հակին ազ ադրբեջանական գործակալությունն էլ, բարբերականն էլ սեփական վարկածն է առաջարկել, թե ինչու է այդ 3 հոգանոց ցուցակը նվազել, փակասել եւ դարձել 200-անոց ցուցակ։ Բարբերականը գրում է, որ նախնական ցուցակում կային նաեւ Ռուսաստանի զինված ուժերի 366-րդ մոտահրաձակային գնդի այն զինվորականներն ու սպաները, որոնք իրենց կողմից մեղադրվում էին Խոջալուի իրադարձությունների համար։ Եւ քանի որ այդ մարտիկ միևնույն է անհասանելի են ադրբեջանցիների համար, պարբերականի կարծիքով այդ անձանց անունները հանվել են եւ այս վերջնական ցուցակում միայն արցախցիներ են։ Բայց նշեմ, որ մի շարք բարձրաստիճան արցախցի զինվորականներ, որոնք կային այդ ցուցակում, հավանաբար անարգելք անցել են Լաչինի միջանցքը եւ տեղափոխվել Հայաստան։ Իսկ ինչ վերաբերում է Վիտալի Բալասանյանի, որը ինքն է խոստովանել, որ մնացել է Արցախում եւ գտնվում է Ասկերանի իր տանը, հակին ասպարբերականը գրում է, որ նրա ձերբակալության հարցը հավանաբար մոտակա օրերի ընթացքում կլուծվի։ Բայց պետք է նշեմ, որ հավանաբար ոնց հասկանում եմ այս նոր ցուցակում կան նաեւ անուններ, որոնք չկային անցած տարվա 300 հոգանոց ցուցակում։ Մասնավորապես անցած շաբաթ տեղեկություն եղավ այն մասին, որ Ադրբեջանի ռազմական դատախազությունը 6 նոր քրեական գործ է հարուցել, որոնք կապված էին արդեն այս վերջին ռազմական օպերացիայի ընթացքում, հա, տեղի ունեցած դեպքերին։ Եվ անուններ կոնկրետ թե ում վերաբերյալ են, քանի հոգի է այս նոր գործերով անցնում, ոչինչ հայտնի չէ։ Բացի այդ, նաև հայտնի դարձավ, որ եւս 8 քրեական գործ է հարուցված, այսպես կոչված հայերի կողմից իբր վարձկանների հավաքագրման գործերով։ Եվ Քյամրան Ալիևը, Ադրբեջանի գլխավոր դատախազը, ասել է, որ այս 8 գործերի շրջանակներում հայտախուզում է հայտարարվել Ռուսաստանի, Ֆրանսիայի, Եվրաստանի 17 քաղաքացիների նկատմամբ, եւ որ այդ երկրների իրավապահներին դիմել են իրավական խորհրդակցություն, իրավական աջակցություն ցուցաբերելու խնդրանքով։ Ընդ որում հետաքրքիր է, որ կոնկրետ փաստեր այդ 17 անձանց վերաբերյալ հավանաբար չունեն, քանի որ վկայակոչում են հենց այդ անձանց կողմից իրենց սոցցանցերում արված հայտարարությունները, գրառումները եւ զետեղված լուսանկարները, որից կարող են ենթադրել ադրբեջանցիները, որ իրենք մասնակցել են Արցախյան երկրորդ պատերազմին։ Արդյոք քանի՞ս են այսօրվա դրությամբ ռազմական վերջին օպերացիայից հետո գերեվարված արցախցիները։ Նու խոսում ենք, կարող ենք խոսել են հաստատված ադրբեջանի կողմից պաշտոնապես հաստատված դեպքերի մասին, դա 4-ն են։ Արցախի նախկին պետնախարար Ռուբեն Վարդանյանը, նախկին պաշտպանության նախարար Լևոն Մնացականյանը,
Պաշտպանության բանակի նախկին հրամանատարի տեղակալ Դավիթ Մանուկյանը և նախկին արտգործնախարար Դավիթ Բաբայանը, բայց չի բացառվում, որ արդեն այլ ձերբակալումներ էլ կան, բայց դեռևս դրա մասին դեռ չեն հայտնում։ Նու կոնկրետ օրինակ Դավիթ Բաբայանի և Դավիթ Մանուկյանի ձերբակալությունների մասին նույնպես 2-3 օր ուշացումով էին հայտարարել ադրբեջանցիները։ Օրինակ հայտնի է, որ Դավիթ Մանուկյանը ձերբակալվել էր Ռուբեն Վարդանյանի հետ նույն օրը, սակայն նրա ձերբակալության մասին լուրը միայն 2 օր հետո տարածվեց։ Նույնը Դավիթ Բաբայանի մասին էր, նա 17-ին էր, այսինքն նույնպես 2 օր հետո հաստատեցին նրա ձերբակալության փաստը։ Բացի այդ, տեղեկություն է տարածվել, որ ինչ-որ նոր ձերբակալումներ են եղել վերջի օրերի ընթացքում, և խոսքը վերաբերում է մի քրեական գործի մասին, որը հարուցված է իբր պատերազմից 1 առաջ տեղի ունեցած ահաբեկչական գործողության փաստի կապակցությամբ։ Հավանաբար խոսքը այն սադրանքի մասին էր, որը պատերազմից 1 օր առաջ հենց ադրբեջանական հատուկ ծառայություններն էին կազմակերպել և մեղադրել հայերին իբր ադրբեջանի կողմից վերահսկվող ճանապարհը ականապատելու ուրեմն դեպքի մասին է խոսքը, որի արդյունքում 7 ադրբեջանցիներ են զոհվել։ Այդ ամենը Ադրբեջանին իրականում պետք էր պատերազմ սկսելու պատրվակ ստեղծելու նպատակով, հա, եւ իրականում շատ ակնհայտ է, թե ով էր կանգնած այս սադրանքի ետևում, բայց կան ձերբակալվածներ, Ադրբեջանը հավանաբար այդ գերեվարված հայ սովորական զինվորականների վրա է փորձելու կախել այդ հանցագործությունը, եւ կոնկրետ հայտնի չէ, թե ովքեր են գերեվարված, ովքեր են մեղադրվում այս ամենում, հավանաբար դա այն երիտասարդներն են, որոնք անհետ կորած են համարվում, քանիսն են, հայտնի չէ, թե ինչ մեղադրանք է ներկայացվելու, արդեն կարող ենք կռահել։ Դե բացի այդ, նաև մոտ 4 տասնյակ զինվորականներ էլ, որոնք դեռևս 2-րդ Արցախյան պատերազմից հետո են գերեվարվել, իրենց վերաբերյալ ոչ մի նորություն։ Արդյոք իսկ ինչ է հայտնի մինչ ռազմական օպերացիան գերեվարված Վագիվ Խաչատրյանի մասին։ Այսօր ադրբեջանական լրատվամիջոցները տեղեկություն տարածեցին այն մասին, որ նրա գործը արդեն փոխանցվել է ռազմական հարցերով դատարան, հետաքննությունը ավարտվել է, երբ է լինելու առաջին դատավարությունը դեռևս հայտնի չէ, նա մեղադրվում է Ասկերանի ադրբեջանական գյուղերից մեկում ցեղասպանական գործողություններ կատարելու մեջ, թե իբր նա մեղսակից է եղել հանցագործության, որի արդյունքում 27 մարդ զոհվել է, 21 մարդ վիրավորվել է, 340 մարդ դեպորտացիա է ենթարկվել։ Հոտված այն անհեթեթ մեղադրանքով, որը նրան է առաջադրել, սպառնում է 68-ամյա այդ տարեց մարդուն մինչև ցմահ ազատազրկում։ Իսկ իրականում հետաքրքիրն այն է, հա, եւ աբսուրդայինը այն է, որ նույն այդ գործով ադրբեջանի կողմից մեղադրվող արցախցիների մի մասը, այսինքն բոլորը, անցել են անարգել Կլաչինի միջանցքով եւ տեղափոխվել են Հայաստան, եւ ադրբեջանի իրավապահները դրան չեն էլ փորձել խոչընդոտել։ Ստացվում է, որ Վագիվ Խաչատրյանի միակ մեղքը կայանում է նրանում, որ նա փորձել է լքել Արցախը ընդամենը 2 շաբաթ ավելի շուտ, քան մնացածները։ Շնորհակալություն, Արցախ։